Jésus le Christ. Jésus Christos. Quelles que soient nos études. Inchpisine linen mej ishkmotutionere. Dumishtais teres. Tu te tiens. Dumesh korkines kangnats. Vorpes khonarastvats. Et aussi. Et vorpes harutial. Tu redis à chacun. Dukesh knumes yurakanchuris. Lkishkes imnesh gayutyana. Sache-le. Gitetsir. Vor nuinis ko pokor havate bavarare. Երբ արդեն Գերմանիայի Կոլոնիա քաղաքագմուքում էր հազարավոր երիտասարդներով, Ռոժե եղբայրը Ֆրանսիայի Թեզե քաղաքի միջեկեղեցական համայնքի պատասխանատուն 2005 թվականի օգոստոսի 16-ին սպանվում է անհավասարակշիռ մի կնոջ կողմից երեկոյան աղոթքի ժամանակ համերաշխային եկեղեցու կենտրոնում իր եղբայրների առջև երեխաների մոտ, որ այդ երեկո, ինչպես ամեն մի երեկո, իր շուրջն էին գտնվում։ Ինչպես ասում է Մարգարիտա Լենա Քսանյախքույրը, ահա որ պատահար էր, բայց արդյոք սա միայն մի պատահար էր։ Կատարվածը սարսափելի է, մի գործ, մի մարդասպանություն զարուրելի է, բայց շատ գեղեցիկ էր բացահայտել, որ նույնիսկ նման չարության միջոցով, նման զարարելի բանի մի շուտչոցով Աստված կարող է աշտակարգ մի բան ստեղծել։ Իմ կարծիքով ինչ որ կատարվեց օգոստոսի 16-ին, այսինքն երբ նրան սպանեցին այդ եկեղեցում, որ շատ էր սիրում, մեզ թվաց կարծես, որ մի քանի վայրկյանների ընթացքում չարը մի փոքր տեղ գրավեց, միայն մի բա։ Եվ քանի որ երկերը և աղոթքը անմիջապես վերսկսեցին, հանկարծ զգացինք, որ կյանքը շատ ավելի ուժեղ է, քան մահը։ Եվ ես ինքս ինձ ասեցի, բայց իրոք, որ ամբողջ կյանքը, իր ամբողջ կյանքը այս էր։ Այնինչ մտապահեցի, որ դա շատ խաղաղ դեմքն էր իր, որ մենք տեսանք, երբ գնացինք մի քանի պահ հարգանք մատուցելու եկեղեցում Ռոժե եղբոր անկենդան մարմնի շուրջը։ Կարծես սրտի խաղությունը, որ նա այնքան ուզում էր իր շուրջը փոխանցել, այդ սրտի խաղությունը չէր կորցված, նույնիսկ մի անուղելի արաշքի բռնությամբ, և կարծում եմ, որ այս է, որ կմնա Ռոժե եղբորից, արաշքից ավելի սրտի խաղաղությունը, որ չավելվեց, որ չանետացավ նույնիսկ ամենակոպիտ և ամենից անհասկանալի բռնության դեմ։ Երբ Պոլ Ռիկերը մահացավ մայիս ամսին, Ռոժե եղբայրը նրա ընտանիքին մի տեքստ էր ուղարկել, որի մեջ ասում էր. «Ոչ կան էլ արմատացած լինի չարը, նա բարու նման խորը չէ, չարը չէ, որ ունի վերջին խոսքը, այլ շնորհքն է»։ Նա խաղաղությամբ լի մի մարդ է, շատ քաջ, որ մեծ բաներ է արել։ Ռոժե եղբայրը բաց լինելու խորհրդանիշն է։ Նա քեզ նայում էր աչքերի մեջ։ Ամեն երեկո նա մեզ բոլորիս համար աղոթում էր այստեղ եկեղեցում։ Կա ավելի մեծ սեր, քան իր կյանքը նվիրել նրանց համար, որ սիրում ենք։ Ինչ հիանալի երգ։ Այս երեխան, որ իր ամբողջ սրտով երգում է Սուրբ Գրքի խոսքերը, ահա գուցե Թեզեի ամփոփումը և գաղտնիքը։ Մեզ համար, որ գտնվում ենք այս միջազգային միջեկեղեցական եղբայրության մեջ, մենք, որ գտնվում ենք միջնորդության, քրիստոնյաների միասնության համար պայքարի և աշխարհում խաղաղության համար աղոթքի այս ցանցում, մենք Թեզեի ստանալի մի պատգամ ունենք, մենք պետք է լսենք այդ պատգամը։ Les
jour, le pape Jean-Paul II, passant par Thésée, a dit cette phrase. Միոշ Հովանես Պողոս երկրորդ պապը Թեզեյով անցնելով ասաց. Գալիս ենք Թեզեյ, ինչպես գալիս ենք դեպի մի աղբյուր. Բայց ո՞րն է այդ ակունքի գաղտնիկը, ինչու աշխարհի բոլոր երկրներից քրիստոնեական բոլոր դավանանքների պատկանող երիտասարդները և նույնիսկ այլ կրոնների պատկանողներ եկան Թեզեյ. Ինչ էին փնտրում նրանք այս բլուրի վրա? Գուցե այս աղբյուրի գաղտնիկը մեզ ցուցադրում է այս ողբերգական մահի միջոցով, որ գալիս է ինչպես մի կնիկ հաստատելու ռոժե եղբոր ամբողջ կյանքը, հաստատելու նրա պատգամը։ Վերջապես այս նահատակը, այս զոհը, այս պատարագված գառնուկը, որ սպանվեց ինչպես սպանվում են մի գառ, այս աժյունով, որ տարածվում էր իր ճերմակայքի վրա, ինչպես զոհ գառը։ Սա է Թեզեյի զատիկի ամբողջ առեցվածքը։ Իրականում սա Քրիստոսի խաչի մի ներկայություն է։ Ռոժե եղբայրը կարծես նախորինեց այս զատիկը իր կյանքի երեք պահերի, երբ նա ինչ-որ ձևով մահին էր ընդդիմացել։ Երբ ես երիտասարդ էի, թող գաղտավոր էի, ուստի ես շատ կարտացի և շատ փնտրեցի միայնակ։ Մի պա, երբ մահը մոտ էր, ես ավելի ճանաչիորեն փնտրեցի։ Եվ ինքս ինձ ասում էի, կարևոր է, որ լսված լինենք։ Եթե ապրեմ, պիտի լսեմ ինչ կա մարդկանց սրտի վրա, որպիսի նրանք ազատ դառնան իրենք իրենց հետ, որպիսի նրանք ընդունեն սահմանները, որ կան ամեն մարդկանց էակի ներսում։ Եվ այս ներքին որոշումները ես ընդունեցի, երբ միայնակ էի։ Նա առավ զատիկի այս որոշումը իր կյանքում ընտրել երկխոսությունը, ընտրել մյուսներին լսելը և ինքն իր մեջ լինել խաղաղության մի մարդ։ Երկրորդ փուլը, որպես երկրորդ զոհաբերում, կանչի պահն է։ Ես միշտ ցանկացել եմ ռիսկի դիմել, առնել այն ճամփան, որ ուրիշների համար հեռու է տանում, ապրել ավետարանը, ապրել Քրիստոսը մյուսների համար։ Այս ներքին կանչը բխեց բազմաթիվ անգամներ, հաճախ մենակության մեջ, այնուհետև ընդհանրական մի կյանք էր հայտնվում։ Նա որոշեց լքել Շվեյցարիան, այս փոքր ինչ պաշտպանուված տեղը, որպիսի Ֆրանսիակա ուշ պատերազմ էր։ Երբ 40 թվականի ամռանը հասկացան, որ բանակը հառաչում է Բելգիայի և Ֆրանսիայի վրա, ես մի քանի օր սարբարձրացա խորհելու։ Եվ այնուհետև մի որոշակի պահի մտածեցի, պետք է անմիջապես Ֆրանսիա մեկնել, բայց Ֆրանսիա գնալու համար պետք է գտնել տուն, ուշ պիտի ապրվի մի բոլոր գոյությունը, մի ընդհանրական կյանք։ Ես մեկնում եմ հեծանիվով, և այսպես է, որ ես հասա Թեզեյ։ Տունը տարիների վեր փակ էր։ Մի ծերքին ինձ ասաց. Մեզ համեցեք ճաշի, ես հարցրի, արդյոք այստեղ ճաշարան կա, ոչ, եկեք մեզ հետ ճաշելու, ուրեմն ես ճաշեցի նրա և իր աղջիկա հետ։ Հետո ճաշի ընթացքում ինձ ասեցին. Բայց կանգ առեք այստեղ, եկեք այստեղ ապրելու, որովհետև մենք այնքան մենակ ենք, այնքան մեկուսացված այստեղ, ջուր չկար, ոչինչ չկար, հեռախոս, այս գյուղը ոչինչ չկար։ Այդ ժամանակ հասկանում եմ, որ մենք որ պետք է նայել։ Ես արդեն այցելել էի երկու ուրիշ տներ, ամենը տեսակցությունից ավելի հրապուրիչ, բայց այս կնոջ խոսքը ինձ խորապես շոյել էր։ Աղքատներն են, որ մեզ խոսում են շատ հաճախ։ Եվ ինքս ինձ ասում եմ, շատ զարմանալի է, որքան ուզում ես հեռու գնալ Քրիստոսի և եկեղեցու հետ,
հաղորդակցվելու մի կյանքի փորձառության մեջ, այնքան ավելի կարևոր է չփախչել դժվարություններից, ընդհակառակը, պետք է ընկնվել այնտեղ, ինչ քեզ ավելի դժվար է տվում, և այդտեղ կենտրոնում իրականացնել մի կյանք։ Մի կյանք հաղորդակցության մեջ, որ սերը ամեն բանի կենտրոնում է։ Dans cette certitude. Այս համոզմունքի մեջ կար այս եզակի հնարավորությունը այն արտահայտելու ինքս ինձ և Աստծուն ընդունելով փախստականներին։ Լիոնում կային մի քանի անձեր, որ անհնար էին անում, որպեսզի գրաված հողերում գտնվող հրյաներին ասեին գտնել Թեզեի տունը, որ պիտի հյուրընկալվեին։ Պետք է որ տղամարդիկ լինեին։ Ես անունները չէի հարցնում, ոչ ազգանունները, կարևոր չէր, մնացած է դժվար իր իրենց համար, այս նշանակում էր ապրել ոչինչի համար։ Երկու տարի անց 1942 թվականին նկատում է, որ կարող է մահանալ և բոլոր նրանք, ում հյուրընկալել էր միաժամանակ։ Եվ նա գտնվում է այս մահվան հարցի դիմաց, նա վախի դիմաց և այստեղ նորից նա կատարում է այս զոհաբերման ընտրությունը։ Այնինչ մեզ սպառնում էր, այն էր, որ մեզ հայտնաբերեն և որ մեզ բոլորիս տանեն։ Շատ լավ չգիտեինք, թե ուր կտանեին մեզ, դեռ չէինք ճանաչում համակենտրոնացման ճամբարների պատմությունը։ Եվ այդ երեկո ես ինչպես երբեք հասկացա, ինչ է վախը, անանուն մի դժբախտության հանդեպ վախը։ Ամեն բան պիտի վերանա։ Այսօր ես կարող եմ ասել, որ այդ պահին ես ասում էի Աստծուն, որ թեկուզ այլ չապրեմ, թեկուզ ինձ տանեն, թեկուզ այս երկրի վրա մի իմ կյանքը կանգ առնի, բայց ինչ որ սկսել էի այստեղ, թող շարունակվի։ Միայն այս էի սպասում, որ այս գործը շարունակվի։ Կարծում եմ, որ խաղաղությունը եկավ այս զոհաբերման միջոցով։ Մի քանի եղբայրներ նրան միացան իրենց ամբողջ գոյության ընթացքում ամորիության համատեղ կյանքի և շատ պարզ կյանքի ընտրությամբ։ Այսպիսով սկսվեց Թեզեի համայնքը, ուր ապրում էին քրիստոնյա տարբեր դավանանքների տեր եղբայրներ, որի կանոն ասում է. «Ձեր սրտում ունեցեք Քրիստոսի մարմնի միասնականության գիրքը»։ Համերաշխության և միասնության համար աշխատանքի այս որոշման մեջ ամենատպավորիչն է Մյուսի հետ հանդիպմանը գնալու այս ցանկությունը։ Սկզբից ի վեր նրա կյանքը ազդված էր իր մեծ մոր օրինակով, որ բոլորովին անսպասելիորեն որոշեց գնալ աղոթելու կաթոլիկ մի եկեղեցում, թեև ինքը բողոքական էր։ Այս մեծ մայրիկս իմ կյանքի վրա ազդեց։ Հայրս նրա մասին ասում էր, նա իր կյանքը վտանգում էր աղքատների համար, ռմբակոծումների կրակի տակ։ Նա ոչպեվայրի էր, նրա երեք տղաները ճակատում էին, և նա կրակի տակ իր տանը օթևան էր տալիս փախստականներին, ծննդաբերող կանանց և տարեց մարդկանց։ Եվ մի օր ֆրանսիացի սպաները նրան խնդրեցին բոլորի հետ փախչել։ Ֆրանսիայի հարավ հասնելով մեծ մայրիկս ասում է. «Այլևս չենք կարող ապրել, ինչ որ ես ապրեցի, տեսնել, ինչ որ ես տեսա, գտնել խաղաղությունը ամեն գնով, գտնել խաղաղությունը»։ Այդ ժամանակ նա հասկանում է, որ իր կյանքը ռեֆորմից ի վեր բողոքական ընտանիքին պատկանող մի ձեռքին, ինքը պիտի փնտրի և գտնում է կաթոլիկ եկեղեցի։ Այս վերաբերում է իր հաշտեցմանը, նշանակում է ուժեղ շարժումներ քաջ
ոչ դուրս են գալիս բոլոր ընտանեկան ավանդույթներից, որովհետև դրանք ավելի մեծ բարիկի նպատակով են Եվրոպայում խաղաղության։ Il s'agissait donc de quitter. Նշանակում էր իշ խմբից հեռանալ դեպի մյուսը գնալու համար։ Եվ սա պաշխարության մի քայլ է, եւ կարծում եմ, որ քրիստոնյաների միասնության կլինեն միայն, եթե մենք գնանք դեպի մյուսները։ Մեր խոսքում կարող ենք ասել, որ թեզեի եղբայրների որոշումը հենց սահմաններից ավելի հեռու գնալն է։ Երբ երիտասարդները սկսեցին թեզե գալ, մտածեցինք, որ ամենալավը դնեշ կառուցելն է հին եկեղեցու շուրջը, 4 կիլոմետրի վրա։ Եվ նրանց այդտեղ տեղադրելը մեզ մտածելու ժամանակ էր նորից տալիս, որովհետև իրոք մեր մոտ շատ գնալ գալը պիտի կարողանաս համաձուլվել մեր վարած կյանքի հետ։ Que nous menions. Après avoir conduit les jeunes à 4 km, nous sommes dit. Այնուհետև այս երիտասարդները 4 կիլոմետր հեռու ուղեկցելուց հետո մենք մեզ ասացինք, առանց ավետարանի հյուրասիրությանը մեզ թույլ չի տալիս նրանց այսպես դրսում տեղադրել, եւ քանի որ քանակով ավելանում էին, պետք է նրանց ընդունել թեզեյում։ Այդ ժամանակ մենք ինքներս սկսեցինք կառուցել շատ հետև տներ։ Այնուհետև գործածեցինք վրաներ եւ ամեն օր ավել ինչ որ գդորից էր, որ հարմար էր ամռանը։ Եվ 1962 թվականին պետք էր ամեն գնով ունենալ մի ավելի մեծ տեղ աղոթքի համար, ուստի կառուցեցինք մի եկեղեցի։ Եղբայրներն ասում էին, կտեսնես, չափազանց մեծ չէ, եւ դժվարությամբ էի հավատում, եւ իրոք այդ եկեղեցին չափազանց մեծ չէր։ La bonté du cœur ne fait pas endormir. La bonté du cœur. Սրտի լավությունը չի քնածունում, այլ սրտի բարությունը ստեղծագործ է եւ պատկերացումներ է տալիս։ Ռոժե եղբայրը անհավատալի պատկերացում ուներ։ Երբ այստեղ եկեղեցին շատ փոքր դարձավ, բնական մտածումը պիտի լիներ մարդկանց գրել, որ չգան, որովհետեւ եկեղեցին շատ փոքր է։ Բայց Ռոժե եղբայրն ասաց. Պետք է ճակատային պատը քանդել եւ վրան դնել այստեղ։ Եվ 15 տարի վրանի տակ աղոթեցինք, եւ դժվար էր, անձրևը ներս էր գալիս, եւ ակուստիկան էլ անհնար էր, բայց արեցինք։ Lumen Christi Ուրեմն Ռոժե եղբայրը այս համառությունն էր եւ միաժամանակ մեծ ճկունությունը։ Le très fond d'une vie. Աստծո հաղորդակցության մեջ կյանքը մեզ դարձնում է ոչ թե կասկածամիտ անձեր, այլ վստահության ծառաներ։ Ոստի կամած կամած ասում ենք, եթե կազմակերպենք երկրի վրա վստահության մի ուխտագնացություն։ Այսպես է, որ 1978 թվականից սկսյալ Սուրբ Ծննդյան եւ Ամանորի միջև միջազգային հանդիպումներ, վստահության ուխտագնացություններ ամեն տարի հազարավոր երիտասարդների են գրավում ամբողջ աշխարհից եւ բոլոր տավանանքներից։ Dès l'ouverture des frontières en Europe, nous sommes allés en Europe centrale. Եվրոպայում սահմանների բացումից ամիջապես հետո մենք գնացինք կենտրոնական Եվրոպա, Պրագա։ Վստահության ուխտագնացություն նշանակում է այցելության գնալ մյուսներին, գնալ դեպի մյուսները։ Nous sommes convaincus de Մենք համոզված ենք դեպի մյուսները գնալու անհրաժեշտության մեջ, որպեսզի միասին հայտնաբերենք, որ Աստված ներկա է մեր պատմության մեջ, որ Աստված ներկա է մեր աշխարհում, որտեղ երբեմն թվում է, թե բռնությունն է իշխում, բայց այդ ճիշտ չէ։
Nous ne pensions jamais. Mais qui explique cinq médaillons vos mais qu'un com tes yeux aient qu'un ni aient qu'un châtier d'assassiner pidin tunéing. Ինչ ունենք մենք, որպեսզի նրանց առաջարկենք հայտնաբերման մի սկզբնավորում, նույնիսկ եթե սա մի շատ փոքրիկ սկիզբ է հայտնաբերման, որը պիտի այնուհետև շարունակվի։ Կարծում եմ, որ մեր ունեցած լավագույնը այն փաստն է, որ մարդիկ իրենց ողջ կյանքի համար որոշել են վազել մի աշկածային վիճակ, որ իրենց համար արժեք ունի, որը ենթադրում է իմ մեջ և իմ եղբայրների մեջ ամեն պահի ներքին մի պայքար։ Կամավորապես կասեմ, եվ դուրին չի հասկանալը, որ ամենազդեցիկը, որ այստեղ ապրում է, սա ընդանուր աղոտքն է, սա այն իրադարձությունն է, որ մենք մաղթում ենք մի իսկ կյանքի համար, առավոտյան, կեսօրին և երեկոյան։ Սկզբից ես այս ցանկություն ունեի կառուցելու մի ընդհանուր կյանք, ուր սրտի բարեհաճությունը և ամենօրյա հաշտեցումը կլինեին այնքան ավետարանի կանչը, որ մեզ թույլ կտային մի օր ասել նախ և առաջ քրիստոնյաների, բայց ինչ է նշանակում թվարկել մի Աստծո, որ միայն սեր է, ապրելով բաժանված և վիճաբանելով։ Ինչ ենք ուզում, որ այդ խաղ և հաղորդակցումը Comment voulez-vous que je te Ինչպես եք ուզում, որ այդ հաղորդակցումը ոչ Քրիստոսն է, եկեղեցին, կարողանա խոսել մարդկանց, ոչ քրիստոնեական հավատք չունեն։ Ինչպես ենք ապրում Քրիստոսի աղոթքը։ Թող որ լինենք միացյալ, որբիսի ինչ որ ապրում ենք հավատալի լինի։ Քրիստոսն ասում էր՝ մեկ լինել, որբիսի մարդիկ կարողանան հավատալ։ Անընդհատ պայքարներ կային։ Հենց սկզբից մի բողոքական էր, որ ուզում էր հիմնադրել մի վանկային համայնք, բայց այդ բացարձակորեն անհասկանալի էր։ Այնուհետև ուզում էին միասին աղոթել քրիստոնյաների հետ, որ գալիս էին տարբեր եկեղեցիներից։ Եվ սրանք պայքարներ էին, անընդհատ պայքարներ, բայց խաղաղ պայքարներ։ Եվ ես կարծում եմ, որ այս պայքարները, որոնց մասին նա շատ էր խոսում, այս պայքարները և հիացումը, այս երկու բաները միասին, այս է, որ առաջ է տանում կյանքը։ Ահ, եթե մենք կարողանայինք լինել միայն վստահության, հույսի և հաղորդակցության մարդիկ, Քրիստոսը միայն հաղորդակցություն է։ C'est cette intuition que frère Roger. Այս կարապարն է, որ Ռոժեր եղբայրը վերցրեց հիմնելով թեզեի համայնքը։ Ինչպես մենք կարող ենք խոսել խաղաղության և սիրո Աստծո մասին և մնալ բաժանված։ Այդ անհնար է։ Impossible, impossible. Alors frère Roger a Ուստի Ռոժեր եղբայրը սկսեց մի ուղի և փորձեց ասել իր քայլերը մի պարզ նախադասության մեջ։ Մենք կարող ենք ապրել հաշտեցումը որպես մեր դավանանքների սահմանների անցում։ C'est ça qui est intéressant dans le travail spirituel et théologique de Thésée. Այս է հետաքրքրական Թեզեի հոգևոր և աստվածաբանական աշխատանքում։ Մի բա մենք մոռանում ենք մեր դավանանքների բաժանումը, որպեսզի փորձենք միասին ապրել քրիստոնեական մի համայնք։
Թեզեյում օրինակ տեսնում ենք, ինչպես նաև այլ մի եկեղեցական շարժումներում, որ քրիստոնյաների միացումը հավատքի հաղորդակցության մեջ անցնում է եկեղեցիների վարշտապետությունների նմանության մեջ միացումից առաջ, որը անհնար է գտնել։ Ուրեմն պետք է վերստին վերադառնալ ավետարանին, այսինքն դառնալ քրիստոնյա, և երբ քրիստոնյա ենք, այլ չկա ոչ հրյա, ոչ հույն, ոչ բողոքական, ոչ կաթոլիկ, ոչ մարդ, ոչ կին։ Մի օր Հովանես 23 պապը հյուր է ընդունում Ռոժե եղբորը համայնքի սկզբնական ժամանակաշրջանում, և այս լավ Հովանես 23 պապը, տեսնելով Ռոժե եղբորը, ասում է. «Ահ, Թեզեյի փոքրիկ կարունը»։ C'était décisive la rencontre avec Jean 23. Notre communauté ne serait Վճռական էր հանդիպում Հովանես 23-ի հետ. Մեր համայնքը չէր լինի ինչ որ է առանց այդ հանդիպման։ Այս երկու մարդիկ անմիջապես իրար հասկացան։ Նրանք անմիջապես հասկացան, որ հնարավոր է մի հաշտեցում։ Հիմա քրիստոնյաների միջև մի հաշտեցում է հնարավոր։ Այդ մեծ սլացք տվեց մեր համայնքին։ Կարող ենք փորձել մի քիչ նկարագրել պատմությունը, որ թույլ տվեց Սուրբ Հոգով ներշնչված այս անձերին իրար հանդիպել։ 40-ական թվականներից սկսյալ Պողոս Կուտուրիե վարդապետը Ոշտոմբի խմբի հիմնադիրն է, միջեկեղեցական երկխոսության մի խումբ կաթոլիկ և բողոքական աստվածաբանության մեջ, թեզե է գնում տեսնելու Ռոժե եղբորը, որ այդ ժամանակ 25 տարեկան էր։ L'abbé Paul Couturier. Պողոս Կուտուրիեի վարդապետը անմիջապես հասկանում է, որ նա աստվածավախ մարդ է, և իսկապես ուզում է, որ Ռոժե եղբայրը հանդիպի Ժերլի արքեպիսկոպոսին։ Վերջինս հանդիպելով Ռոժե եղբորը և Թուզեի եղբայրներին, նրանց ասում է. «Անպայման պետք է ոչ թուք գնաք Պապի այս առանձին այցելությանը, Հովանես 23 նորընտրյալ Պապի առաջին ունկնդրությանը»։ Եվ այսպիսով կարելի ասել, որ կա կարծես մի հոգևոր ցանց, համագործակցության մի ցանց, Սուրբ Հոգով Երևան համված մի ցանց։ Աներևակայելի է զգալ, որ նետվորկո ցանցը կարծես Երևան եկավ այդ ժամանակ։ Մեր եղբայր Պողոս Կուտուրիե վարդապետն է, որ ունեցավ այս գաղափարը, անտեսանելի վանքի, որը ինչ-որ ձևով տեսանելի է դառնում այսօր։ Կարող ենք ասել, որ կա կարծես Սուրբ Հոգու մի ներգործություն, Սուրբ Հոգու մի մղում, որ գնում է այն ուղղությամբ, որ ուզում է հոգին։ Իմ ամենամեծ թշնամին քաջազրկումն է։ Կարող ենք հարցնել, թե ինչի համար շարունակել։ Ոչ, հարցը տրվում է, և պատասխանը կտրվի կամաց-կամաց։ Այն տրվում է, երբ մենք հառաջանում ենք օրե-օր։ Այս ամիս կարող ենք աղոթել Թեզեյի համայնքի համար, և բոլոր նրանց համար, որ ինչպես Ռոժե եղբայրը աշխատում են քրիստոնյաների միասնության համար։ Այս ամսվա խոսքը գտնվում է Հովանեսի ավետարանի մեջ 15-րդ գլխի 13-րդ համարը։ Չկա ավելի մեծ սեր, քան տալ իր կյանքը նրանց համար, որ սիրում ենք։